Ուզում եմ հատուկ նշել, որ վերջի իրադարձությունների արդյունքում, Թավշյա հեղափոխության արդյունքում մենք ունենք շատ աննախադեպ իրավիճակ, երբ որ ազգաբնակության մեծ մասը վստահում է կառավարությանը եւ վերջինիս կողմից իրականացվող բարեփոխումներին, վստահության մակարդակը շատ մեծ է նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում իրականացվող բարեփոխումներին։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ վստահությունը կոռուպցիոն ռեֆորմներին բերում է նրան, որ ԵԱՊՍ նվազում է հանդուրժողականությունը կոռուպցիոն երևույթների նկատմամբ։ Մենք ներենք դրել նաև որպես կատարված աշխատանքի արդյունքներ, մենք ներենք դրել ազդարարների շահերի պաշտպանության մեխանիզմներ եւ ազդարարները այսուհետ օրենքով պաշտպանվելու են եւ նաեւ էլեկտրոնային հարթակ ենք ստեղծում, որով նրանք կարողանան կոռուպցիոն դեպքերի մասին հայտնել անանուն առանց բացահայտված լինելու խնդրի։ Իրականացվել են քայլեր պետական իշխանության թափանցիկության, արդյունավետության, տեղեկատվության ազատության ոլորտի օրենսդրության կատարելագործման եւ պրակտիկայի կատարելագործման առումով։ Կոռուպցիայի դեմ պայքարում ներգրավել են բիզնեսի ներկայացուցիչները։ Սրանք այն համառոտ արդյունքներն են, որոնք որ մենք ունենք։ Այդուհանդերձ ուզում եմ ասել, որ մեր գործընկերները կներկայացնեն նաև այն խնդիրները, որոնք ունի Հայաստանի Հանրապետությունը։ Հիմնական շեշտադրումը մեր գործընկերների կողմից կատարվում էր այն ուղղությամբ, որ ճիշտ է, մենք ունենք շատ կատարյալ բարելավված օրենսդրություն, մեխանիզմներ, ինստիտուցիոնալ, բայց գործնականում օրենսդրությունը քիչ է կիրառվում, գործեր քիչ են հարուցվում կոռուպցիայի դեմ պայքարի, բացահայտումները ավելի քիչ են։ Եվ մենք կարող ենք արձանագրել, որ վերջին կես տարվա ընթացքում այս խնդիրն էլ եապես մեծամասնապես լուծվել է։ Մենք ունենք բազմաթիվ հարուցված քրեական գործեր, ունենք նաև բնակչության ընկալումը, որ կոռուպցիոն երևույթները պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում նվազել են։ Նաեւ մեր գործընկերները մեզ ներկայացրել են մի շարք խնդիրներ, որոնք կարծում եմ նույնպես լուծումել են, որոնք վերաբերում են բարձրաստիճան պաշտոնատար անձանց իմունիտետներին, նրանց դեմ քրեական գործերի հարուցման դեպքերի նվազքանակին, կոռուպցիայի դեմ պայքարում քաղաքական կամքին, կարծում եմ մեր բնակչության ընկալումն էլ արդեն կա, դա ոչ միայն պետական մարմինները եւ կառավարությունն է մատնանշում, այլ մեր գործընկերները նաեւ, որ կոռուպցիայի դեմ պայքարում էական քայլեր են կատարում։ Ամփոփելով ես ուզում եմ նաեւ նշել, որ մենք ունենք նաեւ խնդիրներ, որոնք գործընկերները կներկայացնեն, օրինակ էթիկայի հանձնաժողովների խնդիրը պետական մարմիններում, այդ բարեվարկության ինստիտուտների եւ բարեխիղճ հանրային ծառայողի դասի ձևավորման առումով, այդ ինստիտուցիոնալ համակարգի առումով խնդիրներ ունեն, խնդիր ունենք մեծածավալ մշակված օրենսդրությունը կյանքի կոչելու եւ պրակտիկայում կիրառելու հետ կապված։ Ես ուղղակի ուզում եմ վերջացնելով ելույթս ամփոփ տվյալ ներկայացնեմ, որ մեզ տրված եւ գնահատման ներկայացված 21 հանձնարարականներից, Ստամբուլյան հակակոռուպցիոն պլանի 21 հանձնարարականներից, որը տվել են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը կատարել է բոլոր 21-ը։ Ընդ որում 3 հանձնարարականը կատարվել է ամբողջությամբ, 8 հանձնարարականը կատարվել է մեծամասամբ և 10 հանձնարարականներ կատարվել է մասամբ։ Կարծում եմ, սա էլ Հայաստանի համար լավ արդյունք է, որ նա համեմատելով նախկին մոնիտորինգի ռաունդների հետ։ Ես ուզում եմ նորից ավարտել ելույթս այն նշումով, որ ներկայումս Հայաստանի Հանրապետությունում ստեղծված են շատ բարենպաստ պայմաններ կոռուպցիայի դեմ պայքարելու առումով, կա վստահություն կառավարության եւ նրա կողմից իրականացվող բարեփոխումների նկատմամբ, եւ կարծում եմ, որ մեր միջազգային գործընկերների, մասնավորապես տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության եւ Ստամբուլյան հակակոռուպցիոն պլանի քարտուղարության հետ, մենք կարող ենք մեծ քայլերով առաջ գնալ եւ էական արդյունքներ գրանցել։ Ամփոփելով ելույթս, ես ուզում եմ խոսքը փոխանցել մեր լավ գործընկեր Ռուսուդան Միկելիձեին, որը ներկայացնում է Ստամբուլյան հակակոռուպցիոն գործողությունների ծրագրի քարտուղարությունը։